Բարի բոլորին, շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Պարոն Հովհաննիսյան, նախ 2026 թվականի ձեր բարեմաղթանքը, կխնդրենք այսօրվա հետ կապված ձեր խոսքը։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ, մեծ տօնակատարութիւն է ողջ քրիստոնէական աշխարհում, նաեւ մեր եկեղեցում։ Այսօր լեցվում ենք հաւատով, յանձնառութեամբ, անգամ այս ամենադժուարին պայմաններում սիրով եւ այդ մեծ յոյսով, որ մենք կտեսնենք աւելի բարի օրեր, Քրիստոսի ծնունդին արժանի վարք քաղաքացիների, մարդկության եւ առաջի հերթին Հայաստանի Հանրապետության կողմից։ Շնորհավորում եմ բոլորին։ Պարոն Հովհաննիսյան, ամեն դեպքում հունվարի 4-ին Փաշինյանը եւ 10 եպիսկոպոսները հայտարարություն տարածեցին։ Ինչ եք կարծում, ինչի համար դա եղավ եւ ինչ կարծիք ունեք դրա մասով։ Ես ստիպված արտահայտվեցի այդ կապակցությամբ երեկ երկտողով։ Այդ գրառման ոգին այսպես կրկնելով, ասեմ, որ ես անձամբ եւ կարծում եմ մեր ժողովրդի մեծամասնությունը չի ճանաչում այլեւս պարոն Նիկոլին որպես վարչապետ։ Ինքը ամենօրյա խախտման մեջ է, դավաճանման մեջ է, իր սեփական երդման որպես վարչապետ։ Առ ոչինչ է, անվավեր է։ Իսկ սրբազանները, կարծելով, ինքներենց համոզելով, որ աստվածատուր առաքելության մեջ են, ինչ որ բան նորոգելու, մոռացել են սեփական բարեվարքության կանոնները եւ ուղղակի այդ մի իշխանիկի ձեռքի գործիք են դարձել, կապ չունի ինչ պատճառներով։ Հիմա չգիտեմ, հավանականությունը մեծ չէ իհարկե, բայց այդ 10-ից գոնե մեկը, դրանցից կեսը ինձ լավ ծանոթ են, պիտի կարողանա գտնել այդ բարոյական ուժը, այդ քաղաքացիական քաջությունը, մի քիչ հետ տանելու այս իրենց վարքը եւ հասկանալու, որ այդ ուղին, որ իրենք բռնել են, պիղծ է ոչ միայն աստվածաբանական առումով, այլ մարդկային եւ ամենօրյա վարքի առումով։ Ես կարծում եմ, որ կապ չունի, այնտեղ փող է, սեփական հետագիծը թաքցնելու, ինչ որ իրենց ունեցվածքը արդարացնելու, իրենց ներքին կյանքը սքողելու նպատակ ունի, բայց այդ փառամոլությունը, մեծամտությունը, ինքնահավանությունը, որը վարակել է շատերին եւ ցավոք սրտի այդ հոգեւորականներին, գոնե պիտի մի հատ բացառություն տեսնի։ Եթե այդ 10-ը շարունակեն որպես 10 խորացնել իրենց վարքը, իրենք այդ չվարչապետի հետ պիտի մտնեն մեր ապագա պատմագրության մեջ որպես նզովքներ, որպես ոսոխներ հայ ժողովրդի։ Պարոն Հովհաննիսյան, այսինքն չեք բացառում, որ նրանց նկատմամբ գուցե կոմպրոմատներ կան կամ նրանց ստիպում են գուցե այդ քայլերն անել։ Նշեմ նաև, որ այսօր Շվեյցարիայի հայոց թեմի առաջնորդն է նաև միացել նրան, եւ ըստ էության նրանք արդեն 11-ն են։ Գիտեք ինչ, չգիտեմ, իրենց անձնական կյանքի մասին ես չգիտեմ, մեկը կնոջ հետ, մյուսը տղայի հետ, մեկը փողի համար, բոլորն էլ խորանադավ են դարձել ցավոք սրտի։ Հնարավոր է, որ իրենց ծառայության ընթացքին կաթողիկոսի հետ լարումներ ունեցել են, անձնական խնդիրներ ունեցել են, վեհափառը որոշումներ է կայացրել, որ իրենց հարմար չէ, ձեռնտու չէ։ Ես ինքս կարող եմ որոշ բողոք ներկայացնել այս կամ այն կաթողիկոսի վարքի պահով, թե թեկուզ իմ քաղաքացիական քաղաքական գործունեության պահով, նայելով դեպի անցյալ, բայց դա որևէ մեկին արդարացում եւ իրավունք չի տալիս մտնել եկեղեցու ասպարեզ, ոստան եւ փորձել դրսից, մանավանդ որպես ՀՀ պաշտոնյա, երկրորդը որպես այդ մեր եկեղեցուն ծառայող հոգեւորականներ պահանջել սա կամ սա։ Կամ թող մնան եկեղեցու մեջ եւ փորձեն բարեփոխել ներսից, կամ թող իրենք ալ բոլորը միասին, այդ պարոն Նիկոլից մինչեւ հոգեւորական ինքնական կարգալույծ լինեն, հետո թող որպես քաղաքացիներ իրենց պայքարը տանեն։ Դա իրենք իրավունք ունեն, ոչ մեկը չի ժխտում այդ իրավունքը, բայց տանել այս շատ դժոխային պառակտման, հարցականի տակ դնել մեր հազարամյա արժեքը, ազգի միասնությունը, մեր վաղվա օրը, ուղղակի սա անընդունելի է։ Այն էլ Սուրբ Ծննդյան նախաշեմին, որը ցույց է տալիս ամբողջական արհամարանք մեր ժողովրդի, ազգի եւ պետության նկատմամբ։ Սա հարձակում է ոչ միայն եկեղեցու նկատմամբ, սա ոտնձգություն է մեր պետության եւ սահմանադրական կարգի հանդեպ, եւ վաղը մյուս օրը արդեն ուշ կլինի, այս օրն է, որ իրենք լավ պետք է մտածեն, ով իրենցից մեջից մեկը թեկուզ ճանապարհ պիտի բացի դեպի Զատիկ, դեպի Հարություն, դեպի ինքնամաքրում։ Բոլոր դեպքերում սա այսօրվա իրականությունն է, այո։ Եկեղեցի պետություն լարված հարաբերությունների այս հանգուցալուծումն ի վերջո ինչպես եք տեսնում, ինչ լուծումներ կան, ինչու չեն գտնում երկու կողմերն էլ այդ լուծումները։ Ես չէ որ դա պիտի որոշեմ, առաջիկա գործընթացների արդյունքում, եթե հայ ժողովուրդը այդպես կամենա, եւ կարծում եմ լուր մեծամասնությունը թեկուզ այդպես է կամենում, պիտի լինի այս իշխանախմբի փոփոխություն, իրենց հետ ուրեմն ընդդիմության փոփոխություն, մեր ներսի փոփոխություն եւ վերանորոգում, եւ դրան զուգահեռ նաեւ այս ահազանգի հետքերով նաեւ եկեղեցու բարեփոխում, բայց ներսից կանոնադրական վերափոխում, ոչ թե դրսից հրահանգված։ Այդ դուրսը լինի Հայաստանի Հանրապետության իշխաններ, Թուրքիայի վարչապետ, ով խոսում է կաթողիկոսի իր թեկնածուի մասին արդեն, կամ մտածում է թեկուզ, ուզեմ ասեմ, մենք պիտի բացառենք այդ հնարավորությունը, որ ժամանակին ֆանտաստիկ կթվար, բայց հիմա արդեն կարելի է, մեր խելքին բարգում է, որ չի բացառվում, որ մի օր, եթե թույլ տանք այս ընթացքը այսօրվանից սկսած, որ ոչ միայն Հայաստանի վարչապետը, այլ կաթողիկոսը, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշվի այլ երկրում, այլ մայրաքաղաքում։ Եւ դա ամենաահավոր անեծքը կլինի մեր ժողովրդին։ Պարոն Հովհաննիսյան, արդյոք Նիկոլ Փաշինյանի այս կոչերը, հայտարարությունները չեն տանում պառակտման ու հնարավոր եք համարում քաղաքացիական բախումներ։ Ես կրկնում եմ, իրեն այլևս չեմ ճանաչում, չեմ մեկնում, բայց ելնելով ձեր հարցի իրականությունից, ասեմ, որ այո, համաձայն եմ ձեզ հետ։ Այդ ամեն ինչը իրենց պահվածքից, անպատասխանատու, ինքնաքրիստոս իրենց հանգամանքից չի բացառվում։ Եվ դրա համար մենք այսօր պիտի ասենք, որ հայտնությունը Քրիստոսին է, իսկ ով ինքնաքրիստոս է, լինի Հայաստանում թե արտասահմանում, ինքը պետք է անէանա։ Շնորհակալություն։